Ադրբեջանը արդեն 100-ից ավել է արտահայտված պահում լաչի միջանցքը հարուցելով լուրջ հումանիտար ճգնաժամ, ընդ որում միջանցքը չբացելով Ադրբեջանը չի կատարում նաև Հաագայի միջազգային դատարանի որոշումը։ Դեռևս 44-օրյա պատերազմից գերիներ կան, որոնց չի վերադարձնում։ Նախորդ տարի էլ Հայաստանի ինքնիշխան տարածքի վրա է հարձակում գործել եւ Հայաստանի սուվերեն տարածքից օկուպացրել եւ Ադրբեջանից շարունակվում են ռազմատենչ հայտարարությունները։ Այս պայմաններում միջազգային հանրությունը ինչու է վարանում սանկցիաներ կիրառել Ադրբեջանի դեմ։ Դուք անձամբ սանկցիաների կարիք տեսնում եք եւ Ֆրանսիան նաեւ որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկիր կարող է արդյոք ինչ-որ դերակատարում ունենալ Ադրբեջանի վրա սանկցիաներ կիրառելու առումով։ Շնորհակալ եմ։ Anna Grigorian d'Armée Presse, Monsieur Wauquiez, il y a plus de 100 jours maintenant que l'Azerbaïdjan garde ce blocus l'Artsakh. Il y a une crise humanitaire qui s'aggrave de jour en jour. Et en ne pas ouvrant le corridor, en ne pas débloquant le corridor de la Chine, l'Azerbaïdjan défie également la décision de la Cour de la Haye. Il y a aussi des prisonniers de guerre depuis la guerre de 44 jours qui sont toujours en captivité. Et l'année dernière, l'Azerbaïdjan a également occupé des territoires, une partie du territoire souverain de l'Arménie. Dans ce contexte, les déclarations belliqueuses de l'Azerbaïdjan continuent. Et pourquoi, dans tout ce contexte, la communauté internationale n'impose pas des sanctions contre l'Azerbaïdjan? Est-ce que vous, personnellement, vous voyez l'utilité, la nécessité d'imposer des sanctions? Est-ce que la France, dans son rôle de coprésident du groupe de Minsk de l'OSCE, peut jouer un rôle pour imposer des sanctions contre l'Azerbaïdjan? Vous savez, je l'ai moi-même dit. Ce qui se passe, c'est pas normal. Et la façon dont la communauté internationale réagit n'est pas à la hauteur de ce qui se passe ici. Այն ինչ տեղի է ունենում նորմալ չէ եւ միջազգային հանրության արձագանքը չի համապատասխանում այստեղ տեղի ունեցածին։ Je vais poser une question simple. Մի հասարակած տան։ On a décidé un blocus contre le gaz russe suite à l'occupation de Donbass et de l'Ukraine. Որոշվեց, որ ռուսական գազ այլևս չի գնվի Ուկրաինայի եւ Դոնբասի օկուպացիայից հետո։ Est-ce que le gaz azéri est plus acceptable? Արդյոք ադրբեջանական գազն ավելի ընդունելի է։ Pourquoi est-ce qu'il n'y a pas eu de conséquences à ce qui s'est passé? Ինչու հետևանք չեղավ տեղի ունեցածին։ Pourquoi est-ce qu'il n'y a pas de sanctions qui sont imposées contre le régime d'Aliyev? Ինչու չկան պատժամիջոցներ Ալիևի ռեժիմի դեմ։ Ces questions-là, je les partage et elles me révoltent de la même manière. Այդ հարցերը ես ձեզ հետ միասին կիսում եմ եւ դրանք ինձ վրդովեցնում են նույնչափ։ Et si on veut le combattre, c'est important qu'il y ait des personnalités qui s'engagent à vos côtés et qui expliquent ce qui se passe ici. Parce que les gens parfois ne comprennent pas. Եվ եթե ցանկանում ենք դրա դեմ գնալ դրան լուծում գտնել, պետք է լինեն մարդիկ, հայտնի անձնավորություններ, որոնք հանձնարարություն կվերցնեն ձեր կողքին եւ կբացատրեն, որովհետեւ մարդիկ կան, որ բարձրապես չեն հասկանում այս ամբողջ իրավիճակը։ Et parce qu'il y a un travail de propagande qui est fait par vos ennemis pour nier la réalité. Եվ որովհետեւ լուրջ պրոպագանդայի աշխատանք կա, որ կատարվում է ձեր թշնամիների կողմից։ Moi, je pourrais dire, et les 40 personnes de ma délégation, c'était une délégation très importante, pourront dire, nous étions là, nous avons vu, et nous avons compris comment les choses se faisaient, parce que précisément 2 jours à peine, l'endroit où nous étions, même pas 2 jours à peine, le lendemain, l'endroit où nous étions a été occupé par les troupes azéries sur un territoire souverain arménien. Ես տեղում եմ եղել եւ իմ պատվիրակության 40 անդամները եւ մենք հատուկ ցանկացանք որ շատ կարևոր շատ բազմախանակ պատվիրակություն լինի։ Իմ պատվիրակության բոլոր անդամները կկարողանան ասել ես եղել եմ տեղում, ես տեսել եմ ինչ է կատարվում, ես հասկանում եմ ինչ է կատարվում, որովհետեւ հենց հաջորդ օրը մեր գտնված վայրում ադրբեջանական ուժերը եկել եւ գրավել են այդ վայրը Հայաստանի ինքնիշխան տարածքը։ Et je veux redire à vos compatriotes d'Artsakh mon admiration. Je ne vois pas un seul autre endroit dans la planète où il y a 120 000 personnes qui sont bloquées comme cela. Aucun autre endroit. Je n'ai pas d'autre endroit en tête où il y a une telle violence et une telle barbarie qui s'exerce. Ես մոլորակի վրա որևէ այլ անկյուն չեմ ճանաչում, որտեղ 120,000 մարդ
շրջափակված էր կատարել արվեստ։ Միտքս չի գալիս աշխարհում որևէ այլ անկյուն, որտեղ այս կարգի բարբարոսությունը տեղի ունենա։ Maintenant, je vais vous demander de m'excuser parce que je dois retrouver le Premier ministre et on a aussi des sujets un peu importants à discuter. Հիմա խնդրում եմ ներողություն եմ խնդրում, որովհետև պետք է վարչապետին հանդիպեմ եւ կարևոր հարցեր ունենք քննարկելու։